Ինչ եք ակնկալում հիմա պատասխանը։ Ակնկալում ենք, որ դուք պետք է պատասխանեք, ընդունում եք, որ ի վերջո ձեր ուժը չի կարողանում կառավարել առանձին ոլորտներ եւ ընդհանրապես երկրում իրիսկ ստեղծած իրավիճակը։ Իհարկե չեմ ընդունում ձեր նշածը եւ ինչպես կառավարությունում հայտարարվեց, կան երկու տեսակի պատասխանատվություններ, մեկը հենց այս պահին, որոնք որ պաշտոնից պաշտոնանք են եղել եւ կան նաեւ քրեական, կլինի քրեական գործ, մնացածը պարզ կլինի։ Իրեն Նիկոլ Փաշինյանը իրեն իրավունքա վերապահում եւ արդեն հայտարարում է նուքնությունը մոտարպես ուղղորդելով, թե ինչ ընթացքով պիտի ընթանա եւ արկածներ առաջ քաշում։ Ինչ իրավունք ունի ընդհանրապես Վարսասիճյան Պաշտոնյան այն։ Լավ ժողովուրդ ջան, շնորհակալություն, սիրտ չկա խոսալու, խնդրում եմ բանարեք։ Տվյալ կա, թե արդյոք զինվորների մարմինները այրվել են, թե նրանք հնարավոր է եղել նույնականացնել։ Չունեմ նման տվյալ։ Նման տվյալ չունեմ։ Հարգելիներս, ես ոչ պաշտպանության նախարարությունից եմ, ոչ առողջապահություն, չունեմ նման տվյալներ։ Շնորհակալություն։